Մարիոր հայրենակիցներ, ցանկանալ եւ կարողանալ։ Այս երկու բառերը հարազատ քույրեր են, իհարկե, եթե կա նրանց կապող ոսկե օղակը, համառությունը։ Իսկ համառությամբ եւ աշխատասիրությամբ կյանքում կարելի է հասնել ամեն ինչի եւ տոնել շատ ու շատ հաղթանակներ։ Հանրային հեռուստալիքի եթերում Հայասպետ հեռուստախաղի ավակ խմբի գիսեզրափակիչ վերջին խաղն է։ Հաղորդաշարին աջակցում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը, պաշտոնական գործընկերն է Կրթության և Գիտության նախարարությունը։ Եվ այսպես ընդամենը 1 ժամ եւ հայտնի կդառնան այն 3 թիմերը, որոնք կանցնեն եզրափակիչ եւ կպայքարեն մեր պատմական հայրենիք այցելելու համար գլխավոր մրցանակի համար համատեղ բազմաթիվ այլ մրցանակների հետ։ Այնպես որ հիմա սիրով հայտարարում եմ ներկայացած թիմերին այսօրվա եւ սկսում ենք խաղը։ Ներկայացնեմ մեր թիմերին Երևանից համար 2 ավակ դպրոցի սաներին, Արագածոտնից ներքին բազմաբերդի Եսայի Ասատրյանի անվան միջնակարգ դպրոցի սաներին եւ Տավուշից Բերթավանի միջնակարգ դպրոցի սաներին։ Առաջին փուլում մենք կխոսենք գրականության եւ հայտնանվիրման մասին։ Սկսում ենք կարմիր թիմից։ Կարմիր թիմ։ Մենք ընտրում ենք դատարը։ Դատարը, խնդրեմ։ Գրականություն։ Վերջ Զեյթունցյանի «Վերջին արևագալը» վեպում 1915-ի օրեցօրը հագնացող իրադարձությունների պատճառով Թալյաթին առանձին-առանձին այցելած Վարդգեսն ու Զոհրապը ինչ պատասխան են ստանում։ Պատրաստ ենք, խնդրեմ։ Այս օրերին Թուրքիայի Մեջլիսի 2 հայ մեբուսները, Զոհրապը եւ Վարդգեսը, առանձին-առանձին այցելում են Թալյաթի բնակարան։ Զոհրապը Թալյաթի հետ հանդիպման ընթացքում նրա հետ խաղում էր նարդի եւ բավականին ջերմ զրույց էր ընթանում։ Այդ ընթացքում Զոհրապը խոսում է 1914 թվականին դեռևս կատարված Տիգրանակերտի հրդեհների եւ այլ բազում ոչրագործությունների մասին, որոնք կատարվում էին ոչ միայն ավազակների կողմից, այլ նաեւ ունեին պետական օժանդակություն որոշակի առումով։ Թալյաթը Զոհրապին խոստանում է զբաղվել այդ գործերով եւ բոլոր այդ աղետները վերագրվում է պատերազմին։ Իսկ Վարդգեսը, երբ այցելում է Թալյաթի տուն, նրան պատասխանում են, որ Թալյաթը այժմ տանը չէ եւ հանդիպում են նշանակում նրա գրասենյակում հաջորդ օրը։ Վարդգեսը, գնալով գրասենյակ, այնտեղ շատ բավականին ուշ ընթունելության է արժանանում, իսկ այդ ընթունելության ժամանակ զայրացած գոչում է, որ դուք պատրաստվում եք անել շարունակել Աբդուլ Համիդի գործը, իսկ Թալյաթը խոսք է տալիս նրան, որ կարող է անել 3 ամսում այն, ինչ Աբդուլ Համիդը չկարողացավ անել 30 տարում։ Իսկ վերջում, երբ Վարդգեսը հարցնում է, թե ինչու դու Զոհրապի հետ այդպես դիվանագիտան ես վարվում, իսկ ինձ հետ նման կոպիտ, եւ Թալյաթի պատասխաններ չէ, որ մենք ավելի վաղ եմ ընկերներ ենք։ Այսքան վաղ եմ ընկերներին կարելի է եւ խփել։ Լսենք մեր պատասխանը։ Զոհրապին իր տանը ընդունած եւ նրա հետ իբրև բարեկամաբար նարդի խաղացող Թալյաթը հայ գրողին վստահեցնում է, որ կատարվող սպանությունները ընդամենը պատահականություններ են, որոնք կարող են տեղի ունենալ ցանկացած պատերազմի ժամանակ, եւ կառավարությունը իբրև թե ջարդեր իրականացնելու նպատակ չունի։ Բայց դրանից հետո, երբ արդեն Թալյաթի աշխատասենյակում Վարդգեսը զայրացած հարցնում է, թե երիտ թուրքերը միթե մտադիր են շարունակելու Աբդուլ Համիդի գործը, ոչրագործը անվրդով պատասխանում է. Ես քեզ խոստանում եմ 3 ամսում ավելի շատ բան անել, քան Համիդը 30 տարում։ Ողջունում ենք Կարմիր թիմին։ Եվ պարոն Գալստյան, խնդրեմ։ Խաղը սկսում ենք շատ լավ պատասխանով եւ 10 միավոր լիարժեք վաստակում է Կարմիր թիմը։ Այո, ճիշտ է, շատ լավ պատասխան եւ 10 միավոր է վաստակում Կարմիր թիմը։ Անցնում ենք Կապույտ թիմին, խնդրեմ։ Մենք ընտրում ենք Էտարը։ Էտարը, խնդրեմ։ Գրականություն դարձյալ։ Բալզակի «Շագրենի կաշին» վեպում Ռաֆայելը կյանքը կապում է ցանկություններ իրագործող Շագրենի մոգական կաշվին։ Կախարդական թալիսմանը երջանկություն բերում է նրան։ Ձեր կարծիքով վեպի գլխավոր գաղափարը ո՞րն է։ Հարցին կպատասխանի Մարգարյան Ալեքսանդրան։
Բազակի շագրենի կաշվի վեպում Ռաֆայելը կյանքը կապում է ցանկությունների իրագործող շագրենի կաշվի հետ, սակայն շագրենի կաշին մոգական հատկություն չուներ, իրականում դա Ռաֆայելի ներշնչակի արդյունքներ, կախարդական թալիսմանը իրականում նրան հաջողություն չի բերում, նա իր ներշնչանքի արդյունքում կորցնում է շատ այներ իր կյանքից և կորցնում է իր երջանկությունը։ Վեպի գլխավոր գաղափարը այն է, որ պետք չէ հարստության մեջ երջանկություն փնտրել։ Այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Ռաֆայելը ձեռք է բերում մեծ ուժ և հնարավորություններ, սակայն ամեն պահի գիտակցում է, որ իր յուրաքանչյուր կմահաճույք ու ցանկություն մի մեծ քայլ է դեպի մահ։ Բալզակը շագրենի մոգական կաշվի մասին պատմության միջոցով հաստատում է այն գաղափարը, որ տրվելով աշխարհի քսին հաճույքներին, նյութական արժեքներին, մարդը վատնում է ինքն իրեն, սպառում իր կյանքը, իսկ ուշացած իմաստությունն այլևս ինչ-որ բան փոխելու իզորու չէ։ Վեպի հերոսի ճակատագիրը բերում է այն համոզման, որ պետք է գոհանալ ունեցածով, չափավորել ցանկությունները և չդատապարտվել հաճույքի պատճառած տարապանքին։ Ողջունում ենք Կապույտ թիմին։ Մենք ունեինք երկու ենթահարց և Կապույտ թիմը փորձեց այդ երկու ենթահարցերին պատասխանել, միայն այդ պատասխանը ստացվեց շատ ընդհանրական, ասեմ այսպես, դուք վաստակում եք 8 միավոր։ 8 միավոր է վաստակում Կապույտ թիմը, անցնում ենք նարնջագույնին։ Ողջունում ենք բոլորին և մաղթում հաճելի խաղում ենք, ընտրում ենք Գիմտարը։ Գիմտարը, խնդրեմ։ Հայրենապատում։ Ջեք Լինդսեյի Հանիբալ վեպում պետության բարձրագույն պաշտոնն ստանձնելով զորավարն առաջին հերթին որ գործին է ձեռնամուխ լինում, նա ինչ է բացահայտում և ինչ վճիր է կայացնում։ Պատասխանի Աննա Թանդելյանը։ Աննա։ Հանիբալը գալով իշխանության գլուխ նախ եւ առաջ փորձում է իշխանությունը մաքրել կաշառակեր տարերից, նա հասկանում է, որ երկիրը քայքայվել է հենց նմանատիպ տարերի գոյության պատճառով, քանզի նրանք մտածում էին միայն իրենց անձնական շահի մասին եւ ժողովրդին դիտարկում էին միայն հարստություն կորզելու միջոց։ Նա բացահայտում է բալիշպոտի գործը, որը կանձանի ավակ տեղապահներ, և բացահայտում է, որ նա մասնակցություն է ցել բազմաթիվ սպանությունների, կաշառակերությունների և այլ հանցագործությունների։ Տեղի է ունենում ժողովրդական ժողով, քանի որ սենատի և շոֆետի միջև եղած խնդիրները պետք է լուծել ժողովրդական ժողովը։ Ժողովրդական ժողովում երեւթային ունենում և բալիշպոտը, և Հանիբալը, և վերջնական վճռով Հանիբալն ասում է, որ ինքը պետք է ծրի հարյուրի խորհուրդը, և պետք է ընտրվեն միայն նրանք, ովքեր աչքի են ընկնում իրենց գործունեությամբ և ամեն ինչ անում են հայրենիքին մեծ օգուտ բերելու համար։ Ինչպես նաև նշվում է, որ դրանից հետո չպետք է ոչ մեկը երկրորդ տարին ընտրվի հարյուրի խորհուրդ, այսինքն յուրաքանչյուր տարի պետք է կատարվեն նոր ընտրություններ։ Այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Վեպում ներկայացվում է տաղանդավոր զորավար Հանիբալի գործունեության ուշ շրջանը, երբ նա իր համախոհներին շուրջը համախմբելով փորձում է հայրենի երկիրը տանել ժողովրդավարացման ուղիով։ Հանիբալը, ստանձնելով պետության բարձրագույն պաշտոնը, նախ սկսում է ստուգել պետական հաստատությունների գործունեությունը։ Հինգի խորհուրդը զանազան խոչընդոտներ է հարուցում, պատճառաբանելով, թե պահանջված փաստաթղթերը ոչնչացել կամ կորել են։ Սակայն Հանիբալը կարողանում է շատ անօրինականություններ բացահայտել և հասկանում է, որ կառավարող օղակը վերածվել է որոշ ընտանիքների հարստացման միջոցի։ Հանիբալը որոշում է լիազորություններից զրկել 104-ի խորհրդին։ Ողջունում ենք Տանջերգուն թիմին։ Ինչեմ, պարոն Սողոմոնյան։ Իհարկե, աշակերտի պատասխանի և էկրանին պատկերված պատասխանի մեջ միջև տարբերություն կար հատկապես երկրորդ ենթահարցի պատասխանի առումով, բայց քանի որ սկզբից մինչև վերջ պատասխանը ներկայացվեց ճիշտ և սպառիչ, նարնջագույն թիմը վաստակում է 10 միավոր։ Պարզապես նրանք ավելի մանրակրկիտ և ավելի լայն ներկայացրին, ավելի ծավալուն ներկայացրին, քան թե մեր պատասխաններ։ 10 միավոր է վաստակում նարնջագույն թիմը, անցնում ենք դարձյալ կարմիր թիմին, խնդրեմ։ Մենք ընտրում ենք Բենտարը։ Բենտարը, խնդրեմ։ Գրականություն դարձյալ։ Օնորե դե Բալզակի շագրենի կաշին վեպում հնավաճար ծերունին Ռաֆայելին ինչ խորհրդավոր թալիսման է առաջարկում։ Ծերունին այն շատերին էր առաջարկել։ Ինչու էին բոլորը հրաժարվել։ Ռաֆայելն այն ինչու է ընդունում։ Ինչու է Եզամ ասում, ուստ ադակ չկարպշում։ Համթեր։
Արդյունք պատասխանի Մովսեսյան Արտյոմը։ Արտյոմ։ Ծերունին այդ երիտասարդին առաջարկում է Շագրենի Կաշին, դա մի թալիսման էր, որը գտնվում էր հնավաճառությունների խանութում, եւ դա ընդունում է Ռաֆայելը, որովհետեւ նա այլևս կորցնելու բան չուներ եւ նրա առաջին ցանկությունն էր, որ կազմակերպվի մի խրախճանք, իսկ Շագրենի Կաշվի վրա գրված էր, որ եթե դու տիրես ինձ, դու ձեր կբերես ամեն ինչ, բայց քո կյանքը ինձ կպատկանի, ցանկացիր եւ քո ցանկությունները կկատարվեն, բայց քո ցանկությունները համապատասխանեցրու քո կյանքին։ Իսկ ուրիշները հրաժարվել էին Շագրենի Կաշվից, որովհետև չէին հավատում նրա զորությանը։ Իսկ Ռաֆայելն ինչու է ընդունում։ Ռաֆայելը կյանքից հուսահատված էր, նույնիսկ այստեղ տեսնում ենք, որ փորձում էր ինքնասպանության փորձ կատարել, եւ այդ իսկ պատճառով նա այդ կերպ հույս ուներ, որ ինչ որ կերպ կարողանա բարելավել իր կյանքը։ Շատերը չէին հավատում նրա զորությանը, իսկ ոմանք վախենում էին դրանից, քանի որ այն կկարճեր իրենց կյանքը։ Լսենք մեր պատասխանը։ Խորհրդավոր Կաշվի վրա գրված էր. «Եթե դու ձեռք բերես ինձ, ձեռք կբերես ամեն ինչ, բայց քո կյանքը ինձ կպատկանի. Ցանկացիր եւ քո ցանկությունները կկատարվեն. Յուրաքանչյուր ցանկության ժամանակ ես կպակասեմ, բայց կպակասեն եւ քո օրերը. Ուզում ես տիրանալ ինձ, վերցրու, Աստված քեզ կլսի»։ Այս թալիսմանը ծերունին շատերին էր առաջարկել, սակայն բոլորն էլ խուսափել էին Կաշվի ճակատագրական ազդեցությունից։ Նրանք համոզված չէին եղել, որ կարող են վերահսկել կյանքի գնով իրագործվող իրենց ցանկությունները։ Ռաֆայելը թալիսմանն ընդունում է, որովհետև պատրաստվելով ինքնասպանության, իր կյանքն այսպես թե այնպես ավարտված էր համարում։ Ողջունում ենք Կարմիր թիմին։ Իրականում Կարմիր թիմը հնչեցրեց հարցի բոլոր ենթահարցերի պատասխանները։ Անկեղծ ասած, ես կուզենայի, որ երկրորդ, հատկապես երկրորդ ենթահարցի դեպքում պատասխանը մի քիչ ավելի բացվեր, որ ավելի հասկանալի դառնար, բայց ավակը միջամտեց եւ 1-2 նախադասությունը կարծես թե բավարար եղավ, եւ մեր խաղի կանոններով ձեր պատասխանը լիարժեք 10 միավոր։ 10 միավոր է վաստակում Կարմիր թիմը, անցնում ենք Կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք 9-ի տառը։ 9-ի տառը, խնդրեմ։ Գրականություն։ Օնորե դե Բալզակի Շագրենի Կաշին վեպում, ըստ հնավաճար ծերունու, որոնք են մարդուն դեպի մահ տանող արարքները եւ որն է այն բանաձևը, որն օգնում է մարդուն երջանիկ եւ երկարակյաց լինել։ Հրաժեշտի պահին Ռաֆայելն ինչպես է պատժում իմաստուն ծերուկին։ Հարցին կպատասխանի Գրիգորյան Կարենը։ Կարեն։ Օնորե դե Բալզակի Շագրենի Կաշին վեպում ծերունին բացատրում է Ռաֆայելին, որ երբ որ մարդը կապվում է երկնային ցանկությունների հետ եւ կարողանում է այդ ցանկությունները իրականացնել, նա դառնում է վատ մարդ եւ դրդում է ինքնասպանությանը։ Այդ բանաձևներ ցանկանալ եւ կարողանալ։ Նաև կարող ենք նշել, որ ծերուկ այն պահ մեկնաբանում էր, որ նա չէր վերցնում Շագրենի Կաշին եւ այդ զորությանը չէր տիրանում, այն պատճառով, քանի որ նա 100 տարեկան անցեր եւ չէր կարողանա իր կյանքի մնացած հատվածը նվիրել այդ խրախճանքին, եւ նա ուզում էր իր կյանքի մնացած հատվածը ավելի հաճելի բաների վրա ծախսել, եւ հենց դրա պատճառով։ Ես ուզում եմ, դուք վերջին երեխաներ, դուք վերջին հարցին պատասխանեք։ Հրաժեշտի պահին Ռաֆայելն ինչպես է պատճում, այսպես որ նա ցանկանում է եւ նրա ցանկությունը։ Հրաժեշտի պահին Ռաֆայելը ցանկանալով ջել ծերունու նրա առաջին ցանկությունն է պահում, ցանկանալով որպեսի ծերունին սիրահարվի երիտասարդ պարուհու, եւ ծերունին սիրահարվում է Եֆրասիային։ Ծերուկը Ռաֆայելին ասում էր, որ եթե մարդ ավելի երջանիկ է ցանկանում ապրել, նա պետք է ավելի շատ հավատա երկնային ուժերին, քան իր կյանքը կապի երկրային ինչ որ խրախճանքների հետ, եւ այդ պիսով կորցնի իր կյանքի ամբողջ իմաստը։ Լավ, լսենք մեր պատասխանը։ Ըստ հնավաճառի, մարդուն դեպի մահ տանող արարքները կարելի է արտահայտել երկու բառով՝ ցանկանալ եւ կարողանալ։ Ցանկանալն այրում է մարդուն, կարողանալը խորտակում։ Բայց կա մի ուրիշ բանաձև՝ գիտենալը, որին տիրապետում են իմաստուն մարդիկ։ Այն մարդուն թույլ է տալիս մնալ մշտախաղաղ վիճակում։ Գիտենալ նշանակում է հայտնաբերել կյանքի բուն էությունը եւ թափանցել նրա խորքը։ Միտքը բոլոր գանձերի բանալին է։ Կյանքի հաճույքին ծարավ Ռաֆայելը որոշում է յուրահատուկ կերպով պատժել փիլիսոփա հնավաճառին։ Նա իր ցանկությունները կատարող թալիսմանին հրամայում է, որ ծերուկը սիրահարվի մի երիտասարդ պարուհու։ Որոշ ժամանակ անց, հանդիպելով սիրահարված ծերունուն, Ռաֆայելը հարցնում է, թե ուր մնաց նրա իմաստությունը։
Ծերունին պատասխանում է, որ սիրո մի պահը ամբողջ մի կյանք արժե։ Ողջունում ենք Կապուստինին։ Խնդրեմ։ Վերջին ենթահարցի դեպքում շատ ավելի ցանկալի կլներ նաև պատժի, այսպես ասենք, արդյունքը տեսնել, կամ արդյոք դա արդյունք էր, փիլիսոփա հնավաճառը ինչպես էր ներկայացնում, այսինքն ինչ էր կատարվել իր հետ, դուք ներկայացրիք սկիզբը, բայց ավարտը այդպես էլ հստակ չդարձավ, այնուամենայնիվ բաց մնաց, և որի պատճառով դուք կորցնում եք 1 միավոր և հաստակում եք 9 միավոր։ 9 միավոր է վաստակում Կապույտ թիմը և անցնում ենք նարնջագույնին, խնդրեմ։ Մենք ընտրում ենք Այբ տառը։ Այբ տառը, խնդրեմ։ Գրականություն։ Պերճ Զեյթունցյանի վերջին արևագալը վեպում արդեն ձերբակալված երկու երեսփոխաններին ինչ առաջարկով է դիմում Մկրտիչ Յոթնեղբայրյանը, ինչպես են դրան արձագանքում Զոհրաբն ու Վարդգեսը։ Կայարաններից մեկում իրենց ուղեկցող թուրք կապիտան Մուստաֆային Զոհրաբն ինչ հետաքրքիր հանձնարարություն է տալիս։ Հարցին կպատասխանի Ռուբեն Ապրիկյանը։ Ռուբեն։ Բանտարկված երկու հայ մեբուսները, Գրիգոր Զոհրաբի և Վարդգես Սելինգուլյանն էին, նրանց Մկրտիչ Յոթնեղբայրյանը ծխնելուզից մտնում է նրանց սենյակ և առաջարկում է նրանց փախցնել, նրանց այնտեղ նաև սպասում էր Մկրտիչ Ավետիսյանը և ևս մի հայ երիտասարդ, սակայն հայ մեբուսները այդ խենթ երիտասարդի առաջարկը մերժում են, պատճառաբանելով, որ նրանք պետք է հայ ազգի հետ լինեն, մի քանի անգամ ևս նրանց փորձել էին փախցնել, սակայն նրանք նույն պատասխանն էին տվել, իսկ Մուստաֆա Բեյին Գրիգոր Զոհրաբը հարցնում է, թե երևի գիտեք, որ աշխարհի բոլոր զարգացած քաղաքներում կան հուշարձաններ, Մուստաֆա Բեյը պատասխանում է, որ այո, կան հուշարձաններ, իսկ գիտեք, որ Ստամբուլում կար մի հուշարձան, որ աշխարհի ոչ մի տեղում չկար, որ այդ հուշարձանը օպերայի հրապարակի կենտրոնում դափնիով զարդարված յաթաղանն էր, և հանձնարարում է անպայման այցելել Ստամբուլ և տեսնել այդ հուշարձանը։ Լսենք մեր պատասխանը։ 25-ամյա Քաջ երիտասարդը հայ երկու երևելիներին հայտնում է, որ իր ընկերների հետ նախապատրաստել է նրանց փախուստը, և չնայած Զոհրաբն ու Վարդգեսը հրաժարվում են փախչելու ծրագրից, Յոթնեղբայրյանը իր ասած գիշերը ընկերների հետ հյուրանոցի առաստաղի վրա մեծ անցք է բացում, ներքևում սպասելով երեսփոխաններին։ Զոհրաբին փախչել ստիպելու Վարդգեսի համար ջանքերը այդպես էլ արդյունք չեն տալիս։ Զոհրաբը միայն գոռում էր. «Անոնց հետ, մորթվողներուն հետ»։ Ձայների վրա սենյակ ներխուժած թուրք զինվորները բաժանում ու կապկպում են իրար գրեթե ծեծող ընկերներին, իսկ կայարաններից մեկում Զոհրաբը կոմիսար Մուստաֆային առաջարկում է անպայման գնալ Ստամբուլ և տեսնել հենց Ստամբուլի օպերայի հրապարակի կենտրոնում մարմարե պատվանդանին տեղադրված ու դափնիներով զարդարված յաթաղանի արձանը, որից աշխարհի ոչ մի երկրի, ոչ մի քաղաքում չկա ու չի կարող լինել։ Ողջունում եք նարնջագույն թիմին։ Շատ հետաքրքիր դրվագ էր ընտրված, և հատկապես Զոհրաբի մոտեցումը, որ Մուստաֆային ուղարկել տեսնելու այն, ինչը չկա և չի կարող նույնիսկ տեղավորվել մարդկային բանականության շրջանակներում, դափնիով զարդարել յաթաղանի արձանը։ Ձեր պատասխանը ամբողջական էր, միայն թե այդ ամբողջական պատասխանի մեջ երկրորդ ենթահարցի դեպքում մի բան ինչ չգոհացրեց, որովհետև մենք պահանջում էինք ասել, թե ինչպես են դրան արձագանքում Զոհրաբն ու Վարդգեսը, իսկ դուք պատասխանեցիք միայն մի մասով։ Կարծում եմ այդ փոքրիկ բաց թողումը ձեր գնահատականի վրա ազդելու է, և դուք վաստակում եք 9 միավոր։ Այսպեսով առաջին փուլն ավարտեցինք, և որպեսզի բարձրացնենք մեր մասնակիցների տրամադրությունը, օգնականներին կանչենք օգնության, և բնականաբար հերթը կարմիր թիմի օգնականներին է։ Մենք ընտրում ենք Այբ տառը։ Այբ տառը, խնդրեմ։ Հայրենապատում։ Ըստ Ջեք Լինդսեի Հանիբալ համանուն վեպի, ինչու Հանիբալին դուր չեն գալիս իր կողմից ազատություն շնորհած Ստրուկս վարագի հետագա ծրագրերը, մեծ զորավարն ինչն էր համարում ամենամեծ առաքինությունը, որը զարդարում էր իր բանակի զինվորներին։ Սվարագը շատ է ուրախանում, դուրս գալով Հանիբալի մոտից, զրույցի ընթացքում Սվարագը ասում է, որ երբ ինքը ազատվի, նոր կյանքը կառուցի, իսկ Հանիբալը նրա դուրս գալուց հետո մտածեց, արժի թե չարժի նրան ազատություն շնորհել, այնուհետև նա նրան տվեց ազատություն։ Իսկ ինչ էր ասել, որ Հանիբալը սկսեց կասկածել, մտածել։ Նա ուզում էր նոր կյանք կառուցել։ Այսքանը։
Լավ, լսենք մեր պատասխանը։ Երբ Հանիբալը հարցնում է ազատություն ստացած Տրուկ Սվարագին, թե ինչ է անելու ազատության մեջ, Սվարագը պատասխանում է, թե հրուշակեղենի խանութ կբացի, որ շարունակի ամեն օր ընտիր կարկանդակներով զարդարել տիրոջ սեղանը։ Սվարագի ծրագրերը դուր չեն գալիս Հանիբալին։ Դա ինչ ազատություն է, եթե օգտագործվում է միանգամայն աննպատակ։ Նա հասկանում է, որ ստրկությունը չարիք է, բայց միևնույն ժամանակ տեսնում, որ ստրուկները գաղափարապես պատրաստ չեն նոր կյանքի։ Միևնույն է, ստրկամտությունը չի լքելու նրանց։ Հանիբալը մարդկային ամենամեծ առաքինությունը համարում էր անշահախնդիր ընկերությունը, որը տեսել էր իրար համար կյանքն անգամ չխնայող իր զինվորների մեջ։ Պարոն Սոլոմոնյան, կարմիր թիմի օգնականները իրենց թիմին բերում են ընդամենը 1 միավոր։ Այո, մենք երկու ենթահարցից երկրորդին ընդհանրապես չունեցանք պատասխան, իսկ առաջին ենթահարցում ընդհանրապես նշվեց, որ տրվեց ազատություն, Հանիբալը կասկածեց տալ թե չտալ։ 1 միավոր է վաստակում կարմիր թիմի օգնականների թիմի համար, անցնում ենք Կապույտ թիմի օգնականներին։ Ուշադիր, օգնականներ ընտրում ենք։ Մենք ընտրում ենք Հոտառը։ Հոտառը, խնդրեմ։ Արվեստի պատմություն։ Ինչ նկար է ներկայացված։ Պատրաստ ենք։ Պատասխանեմ ես, Ավակ Սարգսյանս։ Ավակ, էկրանին պատկերված է Գոյայի ապստամբների գնդակահարումը նկարը։ Ճիշտ է, ապստամբների գնդակահարումը։ Հիմա լսում ենք հարցի մյուս հատվածը։ Ըստ Լիոն Ֆոյխտվանգերի Գոյա կամ իմացության դժվարին ուղին վեպի, ինչ էր արտահայտել Գոյան Սան Դոմինգո եկեղեցում տեղի ունեցած ինկվիզիցիայի արարողությունից հետո նկարված 5 կտավներում և ամենակարող ինկվիզիցիայի դատից խուսափելու համար ինչ խորամանկության էր դիմել։ Հարցին պատասխանեմ ես, Անի Հայրապետյանս։ Գոյան նկարել էր 5 նկար, որոնցից մեկում պատկերել էր ինկվիզիցիայի դատը, գլխավոր բեմի հարթակում նկարել էր մի հերետիկոսի, որը կռացած էր, նա հագել էր ամոթանքի հագուստ, նաև ներքևում պատկերված են ևս 3 հերետիկոսներ, որոնցից մեկը կռացած էր, իսկ երկուսը դեռ ռուժ ունեին ու նստած էին, և նկարը կարելի էր ասել, որ շատ ստացված էր։ Նա նկարը ցույց է տալիս բոլորին և բոլորը հավանում են, նաև գալիս են գլխավոր ինկվիզիտորի ուղարկած մարդիկ, նրանք տեսնում են նկարը և նույնպես հավանում են, ասում են, որ իսկապես հոյակապ նկար է, և դու կարողացել ես հասկանալ ինկվիզիցիայի կառավարման իմաստը և այն հատուցող այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Սան Դոմինգո եկեղեցում տեղի ունեցած ինկվիզիցիայի դատավարությունից ստացած տպավորությունների ազդեցությամբ Գոյան 5 կտավ վրցնեց, որոնց մռայլ պատկերները, ունենալով տարբեր սյուժեներ, մի տեսակ միասնություն էին կազմում։ Դրանցում արտահայտված էր ամբողջ դաժանությունը, ամբողջ մութն ու պղտորը, որ իսպանական ոգին մտցնում էր անգամ ուրախության մեջ։ Բայց եւ այնպես կտավներում պատկերված դեպքերի սարսափը մեղմացնող ինչ-որ թևավոր բան կար։ Խզմզված խավարի միջից զգացվում էր նկարչի վիթխարի սերը կյանքի նկատմամբ, այնպիսին, ինչպիսին էլ լիներ այն։ Երբ Գոյայի մտերիմները մտահոգություն են հայտնում, որ կտավները կարող են գրավել ինկվիզիցիայի ուշադրությունը, նկարիչը քմծիծաղով պատասխանում է, որ ինքը երբեք մերկ մարմին չի նկարել, և իր նկարներում չկա մի բան, որ խախտում է սրբազան դատարանի արգելքը։ Ողջունում ենք Կապույտ թիմի օգնականներին և պարոն Սողոմոնյան։ Այսպիսով մենք ունենք ճանաչված նկար և ունենք երկու ենթահարցով հարցի, մեկ ենթահարցին կիսատ տրված պատասխան։ Հետևապես Կապույտ թիմը 6 հնարավորությունից վաստակում է 3 միավոր։ Կապույտ թիմի օգնականները 3 միավոր են վաստակում իրենց թիմի համար, իսկ հիմա նարնջագույն թիմի օգնականներ ձեզ տեսնենք։ Մենք ընտրում ենք Ռետարը։ Ռետարը, խնդրեմ։ Երաշտություն։ Լսում ենք մեղեդին։ Խնդրեմ։ Կպատասխանեմ ես, Անահիտ Ալեքսանյանս։ Ունկնդրեցինք Մոցարտի Սիմֆոնիա Սոլ Մինոր 40-րդ մասը։ Լավ։ Այստեղ մենք թերի պատասխան ունենք, որովհետև ոչ թե 40-րդ մասը, այլ սիմֆոնիա, 40-րդ սիմֆոնիան մենք ունկնդրեցինք։ Հիմա լսենք հարցի մյուս հատվածը։ Ինչ դիտողություն արեց Ավստրիայի Յոզեֆ II կայսրը Մոցարտին,
իր պատվիրած Արևանգում Հարեմից օպերայի փորձը լսելուց հետո։ Կոմպոզիտորն ինչ պատասխանեց կայսրին։ Խնդրեմ։ Յոսեֆ առաջին կայսրը Մոցարտին դիտողություն է անում, որ Մոցարտը միջավերջ չէր ավարտել իր ստեղծագործությունը։ Մոցարտը հենց ներկայացման ժամանակ է ավարտում իր ստեղծագործությունը, իսկ Յոսեֆ առաջինը, տեսնելով որ թղթի վրա ընդհանրապես նոտա չկա, հարցնում է Մոցարտին, թե ինչու չկա, իսկ Մոցարտը ցույց է տալիս իր ճակատը և ասում, որ այստեղ են նոտաները և նոր է ստեղծագործությունն ավարտում։ Այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Ավստրիայի Յոսեֆ II կայսրը, որը փորձում էր իրեն ներկայացնել որպես երաժշտության սիրահարի և գիտակի, իր պատվիրած Արևանգում Հարեմից երգիծական օպերայի փորձը լսելուց հետո կոմպոզիտորին ասաց. «Սիրելի Մոցարտ, շատ գեղեցիկ է հնչում մեր ականջին, բայց օպերայում չափից շատ նոտաներ են օգտագործված»։ Այս լսելով Մոցարտը չորությամբ պատասխանեց. «Ներողություն եմ խնդրում ձերդ գերազանցություն, այստեղ այնքան նոտա կա, որքան պահանջվում է»։ Կայսրը, թեև սրտնեղել էր կոմպոզիտորի այդ պատասխանից, ոչինչ չասաց, իսկ օպերայի ներկայացումից հետո չզելացավ ամենափութաճան կերպով դրվատանքի խոսքեր շռայլել։ Ողջունում եք նա անջատանքին։ Տիկնատոնացան, խնդրեմ։ Շատ ափսոս, երաժշտությունը տեսա ոչ անաչեցիկ, ափսոս, որ չկարողացա գրագետ ներկայացնել, դա շատ կարևոր է, որովհետև դուք պետք է անձնագիրը այդ ստեղծագործության լիարժեք ներկայացնեիք, իսկ դրվակը հիշեցիք բոլորովին այլ դրվակ, վաստակում եք ընդամենը մեկ միավոր ձեր խմբի համար։ Մեկ միավոր են վաստակում Նարնջագույն թիմի օգնականների իրենց թիմի համար, այսպիսով մենք ավարտեցինք նաև օգնականների աջակցության փուլը և հիմա անցնում ենք երկրորդ փուլին։ Երբեմն պատմությունը զարմացնում է մեզ իր անակնկալ բացահայտումներով։ Հաճախ չես էլ հասկանում, պատահականություններ են դրանք, թե անհրաժեշտություններ։ Զարմանահրաշ աշխարհ և արվեստի աշխարհում։ Կլսենք այս փուլում։ Մենք ընտրում ենք Մենտարը։ Մենտարը, խնդրեմ։ Զարմանահրաշ աշխարհ։ Ինչ մղումով 1802 թվականին Գերմանիայի Գյոթենգեն քաղաքի դպրոցում որպես ուսուցչի օգնական աշխատող 27-ամյա երիտասարդ Գեորգ Ֆրիդրիխ Գրոտեֆենդը ձեռնամուխ եղավ սեպագրերի վերծանմանը։ Այդ գիրը վերծանելու բանալին նա ինչ եղանակով գտավ։ Հարցինք պատասխանի Արզումանյան Մարիամ։ Գրոտեֆենդը հայտնի գերմանացի հետազոտող էր, որը ի սկզբանե չէր հետաքրքրվում հնագիտությամբ, պարզապես նրա հետաքրքրությունները արևելքի հանդեպ հետևանք են դառնում մի պատահական դեպքի։ 27 տարեկան հասակում նա մի խնջույքի ժամանակ երկգինովցած է լինում, գրազ է գալիս և ասում է, որ ես կկարողանամ գտնել սեպագիր արձանագրությունների վերծաման բանալին։ Եվ դա հաջողվում է նրան, նա նախ փորձում է պարզել, թե ինչպես պետք է կարդացվեն այդ սեպագիր գրերը, կային բազմաթիվ սեպախմբեր, որոնք շատ արձանագրություններում էին հանդիպում, և նա եզրակացրեց, որ դրանք ինչ-որ արքայատոմի կամ արքայական կոչման անուններ են, բացի այդ նա եզրակացրեց, որ սեպագրի առաջին բառը կնշանակի տվյալ արքայի անվանումը, այդ իսկ պատճառով նա մտածեց, որ դա կարող է լինել Քսերքսեսի և Դարեհի արձանագրությունները, դրանից հետո շատ հետազոտություններ կատարեցին նաև Ռոյլսոնը, կատարեցին հետազոտություններ նաև Բյուրնովը, Շիլերը և այլոք։ Լսենք մեր պատասխանը։ Գրոտեֆենդը 1802 թվականին սեպագրերը վերծանելու ձեռնամուխ եղավ ոչ գիտական մղումից, ոչ էլ գիտական հետաքրքրությունից։ Մի անգամ, երբ նրա քեֆը տեղն էր, որոշեց մի ցնորամիտ գրազ բռնել։ Նա պնդեց, որ իրեն կհաջողվի գտնել սեպագիրը վերծանելու բանալին։ Նա իր տրամադրության տակ ուներ միայն Պերսեպոլիսյան սեպագրերի մի քանի վատ պատճեններ։ Գրոտեֆենդի կիրառած եղանակը հանճարեղորեն պարզ էր։ Նա ենթադրեց, որ գերեզմանային հուշարձանների այդ ավանդական տեքստերը հազիվ թե դարերի ընթացքում լուրջ փոփոխություններ կրեին և կարող էին սկսվել այնպես, ինչպես իրեն հայտնի պարսկական գերեզմանաքարերի արձանագրությունները։ Երկար ուսումնասիրություններից հետո Գրոտեֆենդը կարողացավ վերծանել 12 տարեր, ապա կարդաց Դարեհի և Քսերքսեսի անունները։ Ողջունում եք կարմիր թիմին։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Թիմը վաստակում է 10 միավոր։ 10 միավոր է վաստակում կարմիր թիմը և անցնում ենք կապույտ թիմին։
Մենք ընտրում ենք կենտարը։ Կենտարը, խնդրեմ։ Զարմանահրաշ աշխարհ։ Ինչն էր սեպագրերի վերցանման ասպարեզում առաջացած խառնաշփոթի պատճառը։ Լոնդոնի ասիական ընկերությունն ինչ արտասովոր քայլ կատարեց այդ խառնաշփոթից դուրս գալու համար։ Պատասխանեմ ես Իշխանուհի Հակոբյանս։ Սեպագրերի վերցանման ասպարեզում առաջացած խառնաշփոթի պատճառը հետևյալն էր, երբ Ռաուլիսոնն արտագրել էր Հիսունյան արձանագրության տեքստերը, նա հերթով ուսումնասիրելով տեքստերը այն բաժանել էին 3 կարգի։ Երրորդ կարգի տեքստը վերցանելիս նրանք տեսան, որ մեկ գրանիշին համապատասխանում էր մեկ վանք, երբեմն ամբողջական բառ կամ միտք։ Ոչ ոք չէր հավատում, որ այդպիսի խառնիճեղ անշտպրություն երբևիցե գոյություն է ունեցել, և եթե նույնիսկ գոյություն է ունեցել, ապա դա չէր կարելի ուսումնասիրել։ Լոնդոնի ասիական ընկերությունը, փորձելով փարատել բոլորի կասկածանքները, 4 գիտնականների ուղարկում է փակ ծրարներով արձանագրություններ, որոնք մինչ այդ ոչ ոք չէր ուսումնասիրել։ 4 գիտնականները գործի են անցնում, նրանցից ոչ մեկը չէր կասկածում, որ այդպիսի արձանագրություն վերցանում է նաև 3 այլ գիտնական։ Ի վերջո 1857 թվականին Լոնդոնում լույս է տեսնում աշուրբանապալ թագավորի ժամանակաշրջանի արձանագրություն անգլիացիներ Ռաուլինսոնի, Թալբոթի, Օպերտի և Հինքսի թարգմանությամբ։ Ի վերջո Լոնդոնի ասիական ընկերության հետազոտողները համոզվում են, որ այո, գիտնականները իրոք կարողացել են վերցանել և հանգել են նույն արդյունքին։ Լսենք մեր պատասխանը։ Պերսեպոլիսյան և Բեհիստունյան արձանագրությունները բաղկացած էին 3 սյուներից։ Մեջտեղում գտնվող տեքստը հին պարսկերեն էր, տարային գրությամբ, որտեղ գրանիշերի յուրաքանչյուր խումբն արտահայտում էր մեկ հնչյուն, իսկ մյուս երկուսում դրանք արտահայտում էին վանկեր և նույնիսկ առանձին բառեր։ Այդ ժամանակ Լոնդոնի ասիական ընկերությունը սեպագրեր վերցանող ամենահայտնի 4 մասնագետի՝ անգլիացի Ռոուլինսոնին և Թալբոթին, գերմանա-ֆրանսիական գիտնական Օպերտին և իռլանդացի Հինքսին ուղարկեց նոր հայտնաբերած ասորական սեպագիր տեքստի պատճեն, խնդրելով վերցանել և կնքված վիճակով վերադարձնել։ Գիտնականներից յուրաքանչյուրը, չիմանալով, որ նույն գործով զբաղվում են ևս 3-ը, վերցանեցին այն։ Աշխատանքի ավարտից հետո պարզվեց, որ 4 տեքստերը հիմնականում նույնանման էին։ Սա գիտության պատմության մեջ մեծագույն նվաճումներից էր։ Ողջունում եք Կապոյտիմին։ Իշխանուհին ճիշտ մոտեցավ հարցին, 2 ենթահարցերին տվեց ճիշտ պատասխան, բովանդակալից պատասխան, և թիմը վաստակում է 10 միավոր։ Հաստում ենք նարնջագույնին։ Մենք ընտրում ենք նուտարը։ Արվեստի պատմություն։ Ինչ նկար է ներկայացված։ Պատրաստ եք։ Հարցին կպատասխանի Մարիամ Ղուսչյանը։ Էկրանին պատկերված է Գոյայի պահմտոցի նկարը։ Ճիշտ է։ Լսենք հարցի մյուս հատվածը։ Ըստ Լիոն Ֆոյխտվանգերի Գոյա կամ իմացության դժվարին ուղին վեպի, Սան Անտոնիո Մատուր մտած ցերկինն ինչպես է արտահայտում իր հիացմունքը Գոյայի վրցնած որմնանկարները դիտելիս։ Նկարչի հարցին, թե նա ում է այդպես երկրպագում, ցերկինն ինչ է պատասխանում։ Պատասխան չկա։ Օգնականներ կհասնեք օգնության։ Չէ՞։ Լավ, լսենք պատասխանը։ Մի օր, երբ Սան Անտոնիո Մատուրի նկարազարդումն ավարտելուց հետո Գոյան եկեղեցու մի անկյունում կանգնած դիտում էր իր կատարած աշխատանքը, ներս մտավ մի պառավ կին։ Նկարչին չնկատելով, ցերկինը դիտեց որմնանկարները, նայեց վերև, որտեղ պատկերված էր հրաշագործ Սուրբ Անտոնիոն, ապա եռանդով այս ու այն կողմ քայլեց եկեղեցում։ Հետո նորից գնաց կենտրոն և խոնար գլուխ տվեց, և այս կողմ, և այն կողմ։ Բայց քանի որ հրաշագործ Սուրբը գլխավերևում էր, նրա բարեպաշտ ծնրադրումները վերաբերում էին պատկերված զվարթ հրեշտակներին ու հանդիսատես ամբոխին։ Երբ Գոյան զարմացած հարցրեց, թե ում է նա այդպես երկրպագում, ցերկինը պատասխանեց. Երբ տեսնես նման գեղեցկություն, մեղք է որդիս, թե չխոնարվես։ Ցավոք, հնչած հարցին չկա պատասխան, և միայն նկարը ճանաչելու համար նարնջագույն թիմը ստանում է սահմանված 3 միավորը։ Այո։
Երեք մի օր է վաստակում նարնջագույն թիմը եւ երկրորդ պտույտը։ Խնդրեմ, կարմիր թիմ։ Մենք ընտրում ենք ձատարը։ Ձատարը, խնդրեմ։ Զարման Հարաշ Աշխարհդարձյան։ Ինչ կարևոր հայտնագործություն կատարեց նախկին փորագրիչ Ջոն Սմիթը 1872 թվականին։ Նա ինչպես կարողացավ իր գործն ավարտին հասցնել։ Գրադաներ մեծ տեսան։ Գրեթե գիտես։ Պատրաստ եմ։ Հարցին կպատասխանի Արզումանյան Մարիամը։ Խնդրեմ։ Դեռևս Լեյարդը հայտնագործել էր մի քանի սալեր, որոնք պատկանում էին Աշուրբանապալի գրադարանին, եւ դրանք մեծ օգուտ բերեցին, այսպես ասած, պեղումների աշխատանքների համար։ Նրան հաջորդեց Ջորջ Սմիթը, ով հնագետ չէր, իր մասնագիտությամբ պարզապես հետաքրքրված էր արևելքով, եւ նրան հաջողվում է վերծանել այն սալերը, որոնց վրա գրված էր հայտնի Գիլգամեշի մասին պատմող էպոսը, սակայն հասկանում է, որ սալերի վրա ինչ-որ դատար տարածություններ են առաջանում, եւ նա հասկանում է, որ այդ մյուս մասը գրված է այս սալերի վրա, եւ նրան օգնության է հասում Daily Telegraph լրագիրը, որը հայտարարում է, որ 1000 գրեի կտա այն մարդուն, ում կհաջողվի գտնել այդ սալերը, եւ հենց Ջորջ Սմիթն է ձեռնամուխ լինում այդ աշխատանքին, ու նրան հաջողվում է ձեռք բերել այդ սալերը, եւ այդ սալերի արձանագրությունները վերցանելով նա հասկանում է, որ ութնափիշտիմը դա նույն աստվածաշնչում հիշատակվող նոյն էր, ով փրկվեց ջրհեղեղից հետո։ Ահա, լսենք մեր պատասխանը։ 1872 թվականին Լոնդոնի բրիտանական թանգարանի եգիպտասորական բաժնի ասիստենտ Ջոն Սմիթը զբաղվեց սեպագիր սալիկների վերցանմամբ, որոնք պատկանում էին ասորական արքա Աշուրբանապալի 30,000 կավե սալիկ ունեցող գրադարանին։ Այդ սալիկները պատմում էին համաշխարհային գրականության հնագույն էպոսի, Մեծ ու Հզոր Գիլգամեշի ասքի մասին։ Հետաքրքիրն այն էր, որ էպոսը ջրհեղեղի մասին աստվածաշնչյան պատմության հետ ուներ ապշեցուցիչ ընդհանրություն։ Այս հայտնագործությունը ցնցեց ողջ Անգլիան, սակայն ասքի վերջին հատվածը բացակայում էր։ Սմիթին օգնության հասավ Daily Telegraph լրագիրը, որը գիտնականին տրամադրեց 1000 գինեի գումար՝ քույունջիկ ուղևորվելու եւ էպոսի մնացած հատվածները գտնելու համար։ Դա նման էր խոտի դեզի մեջ ասեղ որոնելուն, բայց Սմիթին հաջողվեց գտնել ասքի մնացած հատվածները։ Ողջունում ենք Կարմիր թիմին։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Մայրամը երկու ենթահարցին ճիշտ պատասխան տվեց եւ թիմին բերեց 10 միավոր։ Կարծիք 10 միավոր է վաստակում Կարմիր թիմը, անցնում ենք Կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք Շատարը։ Շատարը, խնդրեմ։ Արվեստի պատմություն։ Ինչ նկար է ներկայացված։ Հարցին պատասխանի Մանուկյան Դավիթը։ Դավիթ։ Էկրանում պատկերված է Գոյայի լոթը եւ իր աղջիկները նկարը։ Ճիշտ է։ Հարցի մյուս հատվածը լսենք։ Լիոն Ֆոյխտվանգերի Գոյա կամ իմացության դժվարին ուղին վեպում իսպանացի հրճակավոր նկարիչ Ֆրանցիսկո Գոյան ինչու չէր ցանկանում քաղաքականությամբ զբաղվել։ Նրա օգնական Ագուստին Էստրևեի կարծիքով ինչից էր վախենում նկարիչը։ Պատասխանի Գրիգորյան Կարենը։ Կարեն։ Ֆրանցիսկո Գոյան շատ երջանիկ էր, որ քաղաքականությունից հեռու է մնում։ Նա ասում էր, որ ամեն մեկը պետք է իր գործով զբաղվի, նա սիրում է նկարել եւ ասում էր, որ այդ գործի մեջ նա գտնում է ինքն իրեն։ Ագուստինը վախենում էր, որ չի կարողանա անել այն, ինչ անում են այդ ժամանակվա քաղաքական գործիչները։ Լսենք մեր պատասխանը։ Ֆրանցիսկո Գոյան, չնայած արքունիքում ունեցած իր դիրքին ու հեղինակությանը, չէր ցանկանում քաղաքականությամբ զբաղվել, կարծելով, որ իր արվեստով Իսպանիային կարող է ավելի մեծ ծառայություններ մատուցել։ Սակայն ըստ նրա հավատարիմ օգնական Ագուստինի, արվեստը չպետք է խորթանար քաղաքականությունից։ Նա գտնում էր, որ Գոյան դողում էր իր ողորմելի հեղինակությունը կորցնելու մտքից եւ ճշմարտությունից, եւ որքան նկարիչը կանգնած լիներ մի կողմ, որքան փոքրոկություն աներ ու լռեր, նրա ամբողջ գեղանկարչությունը աղբի արժեք կունենար։ Ողջունում ենք Օգոստինին։ Պարոն Սողոմոնյան։ Ցավոք սրտի երկրորդ ենթահարցի
պատասխան չհնչեց եւ կապույտ թիմը վաստակում է 7 միավոր։ 7 միավոր է վաստակում կապույտ թիմը, անցնում ենք նարնջագույնին։ Մենք ընտրում ենք Ջ տառը։ Զարմանահրաշ աշխարհ։ Ինչ հարցով է շաղակրատ մի արաբ եկել 1840 թվականին Մոսուլի ֆրանսիական հյուպատոս նշանակված Էմիլ Բոտայի մոտ։ Ինչ ցնցող հայտնագործություն կատարվեց այդ այցի արդյունքում։ Հարցին կպատասխանի Մարիամ Ղուսչյանը։ Մարիամ։ Պոլ Էմիլ Բոտան զբաղվում էր պեղումներով, նա ցանկանում էր հայտնագործությունները իրականացնել միջագետքում, այդ հարցով նա տեղի բնակիչներին շատ է դիմել, որպեսզի նրանք ասեն, թե արդյոք ունեն հին իրեր, և բոլոր բնակիչները պատասխանում էին, որ մեծ է Ալլահը և այն սփռել է ամենուր, հարկավոր է միայն դա գտնել։ Եվ մի օր նա մոտենում է մի արաբ և տեղեկացնում է, որ գիտի այն իրերի տեղը, որը փնտրում է Բոտան։ Սկզբում Բոտան նրան չէր հավատում, քանի որ նան բազմաթիվ անգամ խաբել էին և նա ցանկանում է վրնդել արաբին, սակայն նա պնդում է, որ գիտի այդտեղը, քանի որ իր տան վառարանն էլ հենց այդ գտնված իրերից է պատրաստված, և Բոտան մի քանի հոգի իր մարդկանցից ուղարկում է արաբի հետ, որպեսզի գնան և տեսնեն արդյոք այդ իրերից գոյություն ունի թե չէ, և ձեռնամուխելնում խորսաբադի բլուրներից մեկի ուսումնասիրությանը, և արդեն իմանալով, որ իսկապես այդտեղ կան փնտրած իրերը, ընդամենը մի քանի ժամում Բոտան հասնում է այդ վայրը և սկսում են ուսումնասիրությունները, պահն ու բրիչը գործի են դրվում և Բոտայի անունը հավերժանում է որպես Նինվեի ծայրամասում գտնվող Սարգոն երկրորդի պալատի հայտնաբերման գործում։ Լսենք մեր պատասխանը։ Որպես ֆրանսիական հյուպատոս 1840 թվականին ժամանելով Մոսուլ, Էմիլ Բոտան պեղումներ սկսեց հարթ տեղանքում աչքի ընկնող բլուրների վրա, որևէ արժեքավոր բան գտնելու համար։ Երկար ժամանակ տևած անհաջող պեղումների ցուսախապ Բոտայի մոտ մի օր եկավ մի արաբ, ասելով, որ խորսաբադում արձանագրություններով աղյուսների մի ամբողջ կույտ կա, որպիսիք փնտրում էր ֆրանկը։ Բոտան սկզբում ցանկանում էր վրընդել արաբին, բայց վերջինս համառ էր։ Տեղեկությունը ստուգելու ուղարկված փոքրիկ արշավախումբը մեկ շաբաթ անց հաստատեց այն։ Հայտնաբերվել էին բազմաթիվ արձանագրություններ, կենդանիների տարօրինակ պատկերներ, բարձրականդակներ, մորուքավոր մարդկանց կերպարանքներ, որպիսիք չէին տեսել անգամ Եգիպտոսում։ Պեղումների ընթացքում նորանոր պատեր բացվեցին։ Հայտնաբերված առաջին ասորական պալատը պատկանում էր Սարգոն երկրորդին և կառուցվել էր Քրիստոսից առաջ 709 թվականին, Բաբելոնի նվաճումից հետո։ Պարոն Գրիգորյան, թիմը վաստակում է 10 միավոր։ Ավարտեց նաև երկրորդ փուլը և հիմա ավակտերի հերթն է օգնության հասնելու իրենց թիմերին ավելացնելու միավորները։ Խնդրեմ, հարգելի ավակներ, և այսպես ավակների խաղ, իսկ այս ավակների խաղը մեզ կօգնի մի անգամ եւս ճշտելու, թե ովքեր են մեր շատ սիրված գրքերի հեղինակները իրականում, այսինքն կեղծամներից բացի ինչ անուններ ունեն նրանք։ Կարմիր ավակ, սկսում ենք։ Մոլիեր։ Ժան Բատիստ Պոքլեն։ Ճիշտ է։ Կապույտ ավակ, Օ Հենրի։ Ով է նա։ Վիլյամ Սիդնի Փորթեր։ Ճիշտ է։ Նարնջագույն ավակ, Վոլտեր։ Ֆրանսուա Մարի Արուե։ Ճիշտ է։ Դարձյալ կարմիր ավակ, Ջեք Լոնդոն։ Ջոն Գրիֆիթ Չեյնի։ Ճիշտ է։ Կապույտ ավակ, Կարլեն Մուրադյան։ Գևորգ Էմին։ Ճիշտ է։ Նանջագույն ավակ, Խնկո Ապեր։ Աթաբեկ Խնկոյան։ Ճիշտ է։ Կարմիր ավակ, Ռուբեն Չիլինգարյան։ Ռուբեն Սևակ։ Ճիշտ է։ Կապույտ ավակ, Լուիս Քերլ։ Չարլզ Լուդվիգ Դոչսոն։ Ճիշտ է։ Նանջագույն ավակ, Իլյա Իֆ։ Եհիել Լեյբ Վայզիլբերգ։ Ճիշտ է։ Այսպիսով մեր երեք ավակներն տվեցին փայլուն պատասխան, և ես շարունակելն անիմաստ եմ համարում։ Ավակները վաստակում են իրենց թիմերի համար երեքական միավոր և իհարկե նաև իրենց համար մրցանակներ։ Մեզանից յուրաքանչյուրը երազում է կյանքում գոնե մեկ անգամ լինել մեր պատմական հայրենիքում։ Երազում ենք, իսկ ճանաչում ենք արդյոք, այ մեր
սաների պարագայում կիմանանք այս փուլում։ Հայկական լեռնաշխարհ եւ երաժշտության պատմություն։ Խնդրեմ կարմիր թիմ։ Մենք գտնում ենք սետարը։ Սետարը խնդրեմ։ Աշխարհագրություն։ Ասեք թվերով նշված աշխարհագրական օբյեկտների անունները։ Առաջին՝ լեռնաշղթա, երկրորդ՝ գետ, երրորդ՝ լիճ, չորրորդ՝ նահանգ, հինգերորդ՝ քաղաք։ Խնդրեմ, կարմիր թիմ։ Քարտեզում նշված օբյեկտներն են առաջին՝ փամբակի լեռնաշղթա, երկրորդ՝ որոտան գետ, լճի պատասխանը չունենք, չորրորդը՝ բարձր հայք նահանգ և հինգերորդ՝ քաղաք արձան։ Կօգնեն ընկերները։ Կա՞, խնդրեմ։ Լիճը գայլատու։ Լսենք մեր պատասխանը։ Առաջին՝ Փամբակի լեռներ, երկրորդ՝ Որոտան գետ, երրորդ՝ Գայլատու լիճ, չորրորդ՝ Բարձր հայք նահանգ, հինգերորդ՝ Դատվան։ Արմի թիմը 5 ենթահարցի 4-ին տվեց ճիշտ պատասխան եւ թիմին բերեց 8 միավոր։ Այո։ 8 միավոր է վաստակում Կարմիր թիմը, ասում ենք Կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք Պետարը։ Պետարը խնդրեմ։ Երաշտություն, լսում ենք մեղետի։ Խնդրեմ։ Հարցինք պատասխանի Վարդանյան Գևորգը։ Գևորգ։ Հնչեց Մոցարտի երաժշտացանկից դիվերտիսմենտ համար 11 դաշնամուրային համարը։ Շնորհակալություն, հիմա լսենք հարցի մյուս հատվածը։ Ինչ արգելք էր դրել Հռոմի Պապը Սիքստինյան մատուռում հնչող Տեր Ողորմյայի վրա։ 13-ամյա Մոցարտն ինչպես հաղթահարեց այդ արգելքը։ Հարցինք պատասխանի Գրիգորյան Կարենը։ Սիքստինյան պալատում արգելված են Միսեսերեն արտագրել եւ որևէ տեղ անել այդ նոտաները եւ Մոցարտը երկու անգամ լսելով այն լրիվ անգիր արեց եւ հասնելով տուն մի անգամից գրի առավ նոտա իր նոտատետրի մեջ այդ երգը երգելու համար պետք է շատ երկար տարիների պարապմունքներ եւ քանի որ Մոցարտը այնպես երգեց ինչպես բոլորը շատ զարմացած են եւ թույլ տվեցին որպեսզի նա այդ Տեր Ողորմյայի նոտաները դուրս հաներ այդ մատուռից։ Այսքանը։ Այո։ Լսենք մեր պատասխանը։ Ալեգրիի հեղինակած հրճակավոր Տեր Ողորմյան հնչում էր տարվա մեջ երկու անգամ։ Զատկի ավագ շաբաթվա ընթացքում միայն Սիքստինյան մատուռում եւ կախարդական ազդեցություն էր թողնում հավատացյալների վրա։ Հռոմի Պապը եկեղեցականներին բանադրանքի սպառնալիքով արգելել էր դուրս տանել այդ ստեղծագործության նոտաները եւ փոքրիկ Մոցարտը խորամանկության դիմեց։ Նա որոշեց անգիր մտապահել դրանք։ Ավագ չորեքշաբթի երեկոյան կատարումը լսելուց հետո նա անմիջապես գնաց պանդոկ և նոտագրեց այն, իսկ ավագ ուրբաթորվա կատարման ժամանակ ձեռագիրը գլխարկի մեջ թաքցրած արագ մի քանի ուղում արեց։ Զվարճալի պատմությունը Հռոմում աղմուկ բարձրացրեց, և հռոմյացիները համերգի ժամանակ Մոցարտին ստիպեցին կատարել ստեղծագործությունը, որի արդյունքը ապշեցրեց բոլորին։ Ողջունում եք Կապույտ թիմին։ Պատասխանը ստացանք, բայց երաժշտությունը նույնպես ճանաչեցիք, բայց վերջում պնդեցիք, որ դա ստեղծագործություն է դաշնամուրի համար։ Ձեր գնահատականն է 9 միավոր։ 9 միավոր է վաստակում Կապույտ թիմը եւ անցնում ենք նարնջագույնին։ Մենք ընտրում ենք Ցոտարը։ Ցոտարը խնդրեմ։ Աշխարհագրություն։ Ասեք թվերով նշված աշխարհագրական օբյեկտների անունները։ Առաջին՝ գետ, երկրորդ՝ քաղաք, երրորդ՝ լեռնաշղթա, չորրորդ՝ լեռնագագաթ, հինգերորդ՝ նահանգ։ Քան
Խնդրեմ։ Հարցին պատասխանեմ ես, Անուշիկ Աղինյան։ Առաջին գետը Ճորոխն է, Լեռնաշղթան Զանգեզուրի, Լեռնագագաթը Սիփան, Նահանգը Վասպուրական։ Լսենք մեր պատասխանը։ Առաջին՝ Ճորոխ գետ, երկրորդ՝ Երզնկա, երրորդ՝ Զանգեզուրի լեռներ, չորրորդ՝ Սիփան լեռ, հինգերորդ՝ Վասպուրական Նահանգ։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Թիմը վաստակում է 8 միավոր։ 8 միավոր է վաստակում թիմը եւ վերջին պտույտն են կատարում Կարմիր թիմ, խնդրեմ։ Մենք ընտրում ենք Տիոն Տարը։ Երաշտություն, լսում ենք երաշտությունը։ Հարցին կպատասխանի Աշոտ Մկրյանը։ Աշոտ։ Ընդհանրեց հատված Մոցարտի Ֆանտազիա ռե մինորից։ Ոչ, սխալ եմ։ Ընդհանրեց հատված Մոցարտի Դաշնամուրի կոնցերտ թիվ 21 մաս 2-րդից։ Լսում ենք հարցի մյուս հատվածը։ Ինչ խորհրդավոր պայմաններում Մոցարտը ստացավ Ռեքվիեմի պատվերը։ Դա նրա վրա ինչ տպավորություն թողեց։ Հարցին կպատասխանի Անուշ Տիտանյանը։ Անուշ։ Ռեքվիեմի պատվերը Մոցարտը ստացավ այն ժամանակ, երբ արդեն կյանքի վերջին շրջանում էր գտնվում եւ հաճախ ճղացկություններ էր ունենում, գլխապտույտներ, նաեւ ուշադրության պահեր։ Այդ ժամանակ նրա մոտ է գալիս մի առեղծվածային հանդերձանքով մարդ եւ չի ցանկանում ասել ոչ իր ղեկավարի անունը։ Ասում է, որ իր ղեկավարը պատվիրել է նրա Մոցարտին գրել Ռեքվիեմ եւ կտա այնքան գումար, որքան ցանկանա, ինչպես նաեւ ժամանակը։ Կարող է Մոցարտը այնքան աշխատել, ինչքան որ անհրաժեշտ է այստեղ ստեղծագործության համար։ Այդ անցանոթը Մոցարտի վրա շատ առեղծվածային տպավորություն է թողնում, քանի որ չի ցանկանում, որ Մոցարտը իմանա նրա կամ նրա պատվիրատուի անունը։ Սակայն Մոցարտը սկսում է աշխատել Ռեքվիեմի վրա, 4 շաբաթ է խնդրում, 4 շաբաթ հետո վերադառնում է անցանոթը։ Մոցարտը ասում է, որ չի հասցրել ավարտել եւ 4 շաբաթ նույնպես խնդրում է ժամանակ։ Անցանոթը առաջարկում է 50 EQ երկրորդ 4 շաբաթի համար, քանի որ ասում է, որ արդարացի չի լինի առանց վճարի աշխատել մնացած ժամանակաշրջանը։ Իր սպասավորին Մոցարտը խնդրում է, որպիսի հետևի անծանոթին, սակայն անծանոթի հետքը կորցնում է սպասավորը եւ Մոցարտին թվում է, որ նա այս աշխարհից չի, այսինքն նրան թվում է, որ Ռեքվիեմը նա գրում է հենց իր համար։ 4 շաբաթ անց վերադառնում է անծանոթը, ստանում Ռեքվիեմը, սակայն Մոցարտը արդեն մահացել էր, իսկ Ռեքվիեմը պատրաստ էր։ Այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Մոցարտի տուն եկավ լավ հագնված, ազնվականի շարժուձևով խորհրդավոր մի անծանոթ, պատվիրեց Ռեքվիեմը եւ անհետացավ։ Թեև կոմպոզիտորին չհաջողվեց պարզել նրա ինքնությունը, այնուամենայնիվ օր-օրի աճող հափշտակությամբ կլանվեց այդ աշխատանքով։ Նրա տկար մարմինը չկարողացավ դիմանալ նման լարվածությանը եւ մի առավոտ կոմպոզիտորին գտան ուշաթափ ընկած։ Կնոջը, որ փորձում էր ցրել նրա մթամած մտքերը, կոմպոզիտորը հանկարծ պատասխանեց. «Ոչ մի կասկած չի կարող լինել. Ես ինձ համար եմ գրում Ռեքվիեմը, այն իմ հուղարկավորությանը կծառայի»։ Երբ նշանակված ժամկետին խորհրդավոր պատվիրատուն ներկայացավ, Ռեքվիեմը պատրաստ էր, իսկ Մոցարտն այլևս չկար։ Ողջունում ենք Կարմիր թիմին։ Տիկինատ, այսօր խնդրեմ։ Այս անգամ հարցերը կազմված էին ոչ թե գիտական, այլ գեղարվեստական գրականությունից Մոցարտի մասին։ Իմ պարտքն եմ համարում ասել հանդիսատեսի, հատկապես հերոսատեսողների համար, որ փաստերը մի քիչ այնպես չեն, ինչպես կա։ Դուք շատ ճիշտ ներկայացրեցիք այն, ինչ որ ձեզ հանձնարարված էր, բայց իհարկե Ռեքվիեմը անավարտ մնաց և ավարտեց իր սաներից մեկը, Զյուս Մայերը, և դա այդպես արագ պատրաստ չէր և չեկավ, չվերցրեց պատվիրատուն։ Դա ինֆորմացիան ձեզ համար։ Հիմա հասնենք ձեր պատասխանը, իհարկե լիարժեք էր բանավոր պատասխանը, ափսոս որ երաշտությունը ճանաչեցիք, հատվածը 21-րդ կոնցերտի 2-րդ մասից էր, այդ իսկ պատճառով վաստակում եք 7 միավոր։ Այո։ 7 միավոր է վաստակում Կարմիր թիմը, անցնում ենք Կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք Վեվ Տարը։ Վեվ Տարը, խնդրեմ։ Աշխարհագրություն։
ասեք թվերով նշված աշխարհագրական օբյեկտների անունները. առաջին՝ նահանգ, երկրորդ՝ լիճ, երրորդ՝ լեռնագագաթ, չորրորդ՝ քաղաք, հինգերորդ՝ լեռնաշղթա։ Հարցին պատասխանի Մանուկյան Դավիթը։ Դավիթ։ Առաջին նահանգը գուգարքն է, երկրորդը ծովակն լիճն է, երրորդը լեռ թոնրակ լեռն է, հինգերորդը հակյարի լեռներն են, չորրորդը Մալաթիա քաղաքն է։ Լսենք մեր պատասխանը։ Առաջին՝ գուգարք նահանգ, երկրորդ՝ արփի լիճ, երրորդ՝ թոնդրակ լեռ, չորրորդ՝ խարբերդ, հինգերորդ՝ կորտված լեռներ։ Ողջունում եք Կապույտ թիմին։ Նախ ուզում եմ ասել, որ կորտված լեռները նույն հակյարի լեռներն են, այնպես որ այդ պատասխանը ճիշտ ենք համարում, բայց արփի լիճը սխալացվեց եւ խարբերդ սխալացվեց, այսինքն մենք ունենք 3 ճիշտ պատասխան եւ թիմը վաստակում է 6 միավոր։ 6 միավոր է վաստակում Կապույտ թիմը ցավոք եւ անցնում ենք Նարնջագույնը։ Մենք ընտրում ենք ռատարը։ Ռատարը, խնդրեմ։ Երաժշտություն։ Խնդրեմ։ Հարցին պատասխանի Մարիամ Կուշյանը։ Մարիամ։ Հնչեց Մոցարտի գիշերային փոքրիկ սերենադից մաս առաջինը։ Ճիշտ է։ Լսենք մյուս հատվածը հարցի։ Ինչ էր խոսում Հայդնի մասին Մոցարտի մոտ նրան ծանոթ մի միջակ կոմպոզիտոր։ Մոցարտն ինչպես նրան լրացրեց։ Պատասխան չունեք, բայց փոքրիկ գրգույկից։ Օգնական։ Հարցին կպատասխանեմ ես, Անահիտ Ալեքսանյանս։ Մոցարտի մոտ Հայդնի գործերին ծանոթ մի միջակ կոմպոզիտոր խոսում է, որ Հայդնը երաժշտությունների մեջ սխալներ ունի, իսկ Մոցարտը նրան պատասխանում է, որ ես եւ դուք միասին մի Հայդն անգամ չարժենք, եւ այդպիսով լրացնում է այդ կոմպոզիտորին, իսկ նա այլևս ոչինչ չի կարողանում խոսել։ Լսենք մեր պատասխանը։ Մոցարտին ծանոթ միջակ կոմպոզիտորն ամեն անգամ նրան այցելելիս մեծագույն հաճույքով ցուցադրում էր Հայդնի ստեղծագործությունների ոճական փոքրիկ թերությունները։ Մոցարտը խուսափում էր նման խոսակցությունից, փորձելով փոխել թեման, բայց մի անգամ չդիմացավ այդ չարախոսություններին եւ ասաց. «Պարոն, եթե մեզ երկուսից իրար զուլեին, մի Հայդն չեր ստացվի»։ Ողջունում եք Նարնջագույն թիմին եւ Տիկինեզյան գնահատեք։ Թիմը երաժշտությունը ճանաչեց։ Դա 3 միավոր։ Իսկ Անահիտի օգնությամբ ստանում եք եւս 4 միավոր պատասխանը ճիշտ տալու համար եւ վաստակում եք 7 միավոր։ 7 միավոր է վաստակում Նարնջագույն թիմը եւ այսպիսով այսօրվա խաղն են ավարտեցինք եւ հիմա հեռուստավարանակների օգնությամբ տեսնենք թե ինչ է կատարվում մեր խաղի արդյունքում։ Առաջին տեղում է Երևանի թիմը 59 միավորով։ Երկրորդ տեղում է Ներքին բազմաբերդի թիմը 55 միավորով։ Եվ երրորդ տեղում է Բերթևանի թիմը 51 միավորով։ Այսպիսով ավարտեցինք խաղը, շնորհակալություն ենք հայտնում բոլոր թիմերին մասնակցության համար եւ իհարկե բոլոր թիմերին ունենք մենք նվերներ։ Խնդրեմ նժդեհիկներ, նվերները բեն բարձրացրեք։ Նվերները այս գրքի տեսքով են գլոբուսների, ինչպես նաև հաղթող թիմին հայկական լեռնաշխարհի մեծ քարտեզ, ինչպես նաև հիշեցնենք, որ այսօրվա խաղի արդյունքում պարզ կդառնան այն 3 թիմերը, որոնք անցան եզրափակիչ և կպայքարեն գլխավոր մրցանակի համար։ Գլխավոր մրցանակը, հիշեցնենք, շրջագայությունն է մեր պատմական հայրենիքում, որը կարծում ենք մեր խաղի առավելագույն պարգևն է։ Սպասեք մեզ մեկ շաբաթից և մենք նորից կհանդիպենք։ Բարի ընդձեզ։ Thank you.